Սերտայտողներ հանրահավաքը ավարտվեց հրապարակում մենք այսօր զրուցելու ենք Նիկոլ Փաշինյանի հետ, բարեկո Նիկոլ, շնորհակալություն հրավեր ընդունելու համար, հարցերը շատ են կուտակված, միանգամից սկսենք, կառավարությունն ասում է մենք պատրաստ ենք արտահերթ ընտրությունների, ընդ որում ասում է, որ այն բոլոր խնդիրները, որոնք դուք այս ժամանակի ընթացքում կնախանշես, մենք պատրաստ ենք դա էլ քննարկել, ինչու դուք չեք գնում կոմպրոմիսի։ Տեսեք, մենք տեսել ենք բազմիցս հանրապետականի կազմակերպած ընտրությունները եւ եթե ժողովրդի պայքարը պիտի ավարտվի հանրապետականի կազմակերպած եւս մեկ ընտրություններով մենք հասկանում ենք թե ինչ հանգրվանի կարող ենք գալ եւ դա անիմաստ գործընթաց է եւ ես նույնիսկ ավելին կասեմ համոզված եմ որ նախ կառավարություն բառը օգտագործել տվյալ դեպքում չէ, որովհետև ես ուզում եմ հստակ արձանագրել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կառավարություն չկա եւ չկա վարչապետի պաշտոնակատար եւ շատ մեծ իրավական սխալ է, որ Կարեն Կարապետյան ինքը իրեն անվանում է վարչապետի պաշտոնակատարն, ոչ թե վարչապետի, այլ փոխվարչապետի պաշտոնակատարն։ Ինչ վերաբերում է ընտրությունների թեմային, իհարկե մեր դիսկուրսումը հստակ է, մենք այս հսկայական շարժումը հաղթել է եւ այդ հաղթանակը չի կարող պսակվել հանրապետականի կազմակերպած հերթական ընտրություններում։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, դուք ուզում եք վարչապետ լինել, որովհետեւ չեք վստահում, որ հանրապետականը կարող է նորմալ ընտրություններ կազմակերպել, որպեսզի ձեր վերահսկողության տակ լինի։ Ժողովուրդը կարողացել է հասնել Սերժ Սարգսյանի հրաժարականին։ Լավ։ Հետևաբար ինչու պետք է ժողովուրդը համաձայնվի մեկ ուրիշ հանրապետական վարչապետի, ինչու ո՞րն է տրամաբանությունը։ Տեսեք, ամենասկզբում, երբ որ մենք ասում ենք Մերժիր Սերժի, ասում են ինչի դուք անձի դեմ եք պայքարում, բա համակարգը։ Մենք ասում ենք ոչ, մենք Սերժ ասելով նկատի ունենք համակարգը։ Եվ հիմա Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո այդ համակարգը չի կարող շարունակել գոյություն ունենալ եւ մենք գտնում ենք որ քաղաքական իրավիճակը այնպիսին է որ հանրապետական այդ համակարգը պետք է անվերապահորեն եւ առանց պայմանների ընդունի իր կապիտուլյացիա։ Չէ, բայց իշխանությունը ասում է ինչ իշխանություն Այն որ այսօր գործադիրում է գտնվում։ Այդ իշխանությունը չկա։ Լավ, բայց այսօր օրինակ ներողություն եմ խնդրում, օրինակ այսօր ոստիկանության հայտարարությունը ըստ էության նշանակում է, որ ոստիկանությունը հայտարարում է, որ ինքը հրաժարվում է այլևս կատարել ձեր նշած իշխանության հրահանգները եւ ճիշտ է անում, որովհետեւ իշխանություն չկա։ Լավ, բայց ես այսօր լսեցի Կարեն Կարապետյանի հայտարարությունը, նա ասում է՝ «Ա, մենք պատրաստ ենք արտահերթ ընտրությունների, Բ, մենք պատրաստ ենք խոսալ նաև ընտրությունների հսկման, հանձնաժողովների, հա, ընտրական օրենսգրքի փոփոխության ձեր առաջարկները, այսինքն նրանք ասում են, որպեսզի դուք վերահսկեք ընտրությունները, որոնց է հասկանում, որ հանրապետականը ընտրությունները կազմակերպել է այսպես, ինչպես տեսել ենք։ Նրանք ասում են, եթե դուք հարգելի ընդդիմություն ուզում եք կազմակերպեք ընտրությունները, եկեք դες տանք այն լծակները։ Դրա համար պետք չի լինել վարչապետ, դրա համար պետք չի ունենալ պաշտպանության նախարար։ Եթե մենք ուզում ենք ունենալ իրավիճակի լուծում, մենք պետք է շատ սթափ գնահատենք իրավիճակը։ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել իշխանապողություն։ Եվ այդ իշխանապողության արդյունքները պետք է նաև դե յուրե արձանագրել։ Լավ։ Կարող են չարձանագրվել, արդյոք դա նշանակում է, որ այս ճգնաժամը շարունակվել։ Բայց ապագա կառավարությունը պետք է կազմվի ընտրությունների միջոցով։ Շատ լավ։ Հիմա մենք ասում ենք, խոսքը գնում է այս անցողիկ ժամանակի մասին։ Տեսեք, մենք ասում ենք, որ այս ճգնաժամը ինչի արդյունքում առաջացել։ Առաջացել է նաև այն բանի արդյունքում, որ ընտրությունները կազմակերպել է հանրապետականը 2010 թվի, 2013 թվի, 2012 թվի։ Հիմա հանրապետականը դա ընդունում է։ Նա ասում է արտահերթ Հիմա մենք ընտրությունները տեսնում ենք որպես ճգնաժամի վերջնական լուծման միջոց։ Մենք համաձայն ենք։ Կներեք, բայց փորձը ցույց է տալիս, որ հանրապետականի կազմակերպած ընտրությունները ոչ թե լուծում են ճգնաժամները, այլ խորացնում են նրանք։ Հետևաբար հանրապետականը չի կարող ընտրություն կազմակերպել եւ մենք նույնիսկ կարծում ենք որ այդպիսի փորձ լինել չի կարող եւ հանրապետականը եւ
Կարեն Կարապետյանը չունեն Հայաստանի Հանրապետությունում իշխանություն եւ նրանք նույնիսկ չեն կարող կազմակերպել որևէ ընտրություն։ Շատ լավ, կարող լինի այսպիսի վիճակ։ Հանրապետականները ազգային ժողովում են, նրանք ընտրում են իրենց ժամանակավոր խոսքը մինչև ընտրություններ ընկած ժամանակի մասին է։ Ապագա իշխանությունը պետք է ձևավորվի ընտրություններով, բոլորս համաձայն ենք։ Ձեզ տալիս են այն բոլոր լծակները, որ դուք վերահսկեք ընտրական process-ները։ Դրա համար կլինի այդպես, այնտեղ լինի, որովհետև կներես ընտրական process-ը վերահսկելու համար պարտադիր չի, որ այն նախարարը, առողջապահության նախարարը լինի քաղաքացիական պայմանագրի անդամ։ Ձեզ դուք վերցեք այն լծակները եւ հանրապետականը ոնց որ թե պատրաստ է դրան, որով դուք կարող եք կազմել Ամալյանի հանձնաժողովը եւ այլն եւ այլն։ Ուրեմն դրա համար կա մեկ լծակ, դա Հայաստանի Հանրապետության վարչապետի կարգավիճակն է եւ այդ կարգավիճակը պետք է հանրապետականը զիջի ժողովրդին։ Ուրիշ լծակ չկա։ Ինչու՞ չկա։ Որն է այդ լծակը։ Ես ասացի հանձնաժողովները։ Այդ հանձնաժողովները մենք պատրաստ ենք հանրապետականի հետ քննարկել, այդ հանձնաժողովներում իրենց ներկայացան հարցը նույնպես կքննարկենք։ Այսինքն, երբ որ դուք ասում եք, ես լինեմ վարչապետ եւ մենք ձևավորենք, դա չի բացառում, որ հանրապետականները նույնպես պետք է մասնակցություն ունենան։ Ես չեմ ասում, ես լինեմ վարչապետ, դա ասում է ժողովուրդը, եւ մենք ենք ասում քննարկումների համար պատրաստ ենք, եւ եթե հանրապետականը հիմա մեզ ասում է, որ հանձնաժողովներում որոշ ինստիտուտներում, որոնք ազդել են ընտրությունների կազմակերպման վրա։ Հանրապետականը ասում է, որ այդ բոլոր ինստիտուտներում, որոնք ազդելու են ընտրությունների կազմակերպման վրա, պատրաստ է քննարկել մեզ տեղեր տալը, մենք ասում ենք, որ այդ ինստիտուտներից հիմնականը վարչապետն է եւ այն մյուս ինստիտուտներում մենք պատրաստ ենք քննարկել իրենց ներկայացան։ Գուցե այս թեմայով արժի նստել եւ խոսալ։ Այո։ Այսինքն թեման լինի այն, որ ինչպիսի լծակներ վերցնենք, որպեսզի ընտրությունները չկազմակերպի հանրապետականը։ Այո, թող մեր դուք պատրաստ եք այս թեմայով։ Այո, բայց մենք ասել ենք, որ բացառվում է չի կարող վարչապետը լինել ՀՀԿ։ Ինչու է վարչապետը ինքնանպատակ։ Ինքնանպատակ չի, որովհետեւ լծակները գտնվում են վարչապետի ձեռքում եւ այս հաղթանակը կերտած ժողովուրդը պետք է համոզված լինի, որ իր հաղթանակը ճանաչվում է։ Խոսքը 40 օր, 40-50 օր աշխատող վարչապետի մասին է։ Ենթադրենք, լինի հանրապետական վարչապետ, 3 չի կարող լինել։ Ես ասեմ, 3 ելքից փող վարչապետ։ Ինչն է այդ դեպքում ձեզ խանգարելու վերահասկել ընտրությունները կազմակերպելու ընթացքը։ Ժողովուրդը հաղթել է եւ եթե դուք խոսում եք 40 օրվա մասին, ես կարծում եմ, որ մենք հիմա բոլորս համոզվեցինք, որ 5-6 օրը կարող են շատ վճռական նշանակություն ունենալ ներքաղաքական process-ներում, որտեղ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց 5-6 օրվա արդյունքում։ Եվ մենք չենք կարող այս կոռումպացված համակարգին հանրապետական նորից վստահել ղեկավարել Հայաստանի Հանրապետություն։ Դա բացառվում է։ Այսինքն ձեր համար սկզբունքայինը վարչապետի պաշտոնն է։ Այո, որովհետև իշխանությունը լծակները կենտրոնացած են վարչապետի ձեռքում եւ ես չեմ բացառում, որ գործող կառավարության որոշ անդամներ կլինեն նաեւ ժամանակավոր կառավարության կազմում։ Այսինքն դուք պատրաստ եք լծակները կիսել նրանց հետ պայմանով, որ վարչապետ լինեք դուք։ Պայմանով, որ վարչապետ պետք է լինի ժողովրդի տեխնացում, որտեղ ժողովուրդը հաղթել է եւ նրա հաղթանակը պետք է դե յուրե արձանագրվի։ Այսինքն պատկերացնում եք դուք երբ որ տեղի անգլիացի։ Իսկ այն որ դες մեղադրում են որ փողոցում ընտրություններ, փողոցով ընտրվի վարչապետը։ Ես ելույթում անդրադարձ դա անհեթեթ մեղադրանք է, որովհետեւ մենք նախատեսում ենք, որ ընտրությունները պետք է տեղի ունենան ազգային ժողովում, սահմանադրությամբ եւ ազգային ժողովի կանոնակարգով նախատեսված ձևով եւ մենք հույս ունենք, ակնկալում ենք, որ խորհրդանական խմբակցությունները կանեն իրենց քայլը եւ կճանաչեն ժողովրդի հաղթանակը եւ նրա առաջադրած տեխնացուի կընտրեն վարչապետ, Հայաստանի Հանրապետության վարչապետ, որ կձևավորի ժամանակավոր կառավարություն եւ կլինի եւ այդ ժամանակավոր կառավարությունը ներողություն խնդրում եւ այդ ժամանակավոր կառավարությունը կլինի ազատ, արդար եւ օրինական ընտրությունների երաշխավոր։ Ձեզ ընդունելի կլինի, եթե վարչապետ լինի ոչ ձեր ուժից, ոչ հանրապետականից։ Այդ կոմպրոմիսային ֆիգուր։ Գիտեք, ժողովուրդը հաղթել է եւ ժողովրդի Բայց խոսքը ժամանակավոր կառավարության մասին։ Կապ չունի, որովհետեւ ընտրություն ժողովուրդը հիմա է հաղթել։ Ժողովուրդը հիմա հաղթել է եւ նրա հաղթանակը պետք է արձանագրվի։
Եվ հասկանում եք չի կարող լինել քաղաքական լուծում առանց քաղաքական իրավիճակի փոփոխություն։ չէ, արձանագրում, մենք պետք է արձանագրենք ինչա տեղի ունենում երկրում։ Ապագա նոր ընտրությունները դա արձանագրում չի։ Ոչ, այսօր ուժերի հարաբերակցությունը պետք է արձանագրվի։ Ընտրություններում։ Ոչ, այսօր պետք է ուժերի արձանագրություն։ Մենք մի շաբաթվա սկզբում ունենալու ենք վարչապետի ընտրություն։ Այդ ընտրություններում Հայաստանում հաստատված ներքաղաքական իրավիճակը պետք է արտահայտվի, հակառակ դեպքում այս ճգնաժամը չի լուծվելու։ Եթե գան եւ ընտրեն այլ վարչապետի, ո՞րն է լինելու ձեր վարքագիծը։ Ես արդեն այսօր ասացի, որ եթե փորձ կարվի չճանաչել ժողովրդի հաղթանակը, մենք կանցնենք մեր նախնական պլանին, կշրջափակենք ազգային ժողովի շենքը եւ կվերադառնանք այնտեղ, որտեղից սկսել ենք։ Այո։ Իսկ այդ պարագայում չես կարծում, որ հասարակության մի մասը քեզ կմեղադրի, որ տես իշխանությունը ըստ էության ամեն ինչի գնում է, ինչի կարա, հա, եւ դուք որևէ կոմպրոմիսի չեք գնում, իսկ այդ պարագայում ուղղակի կազմալուծվում է պետությունը։ Գիտեք, եթե կազմալուծվում է պետությունը, որովհետեւ Հայաստանում չկա իշխանություն, որի վիճակի է կառավարել երկիրը, եւ մենք հենց առաջարկում ենք ձևավորել իշխանություն, որի վիճակի է կառավարել երկիրը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հրաժարվում են կառավարվել հանրապետական իշխանության կողմից եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ցանկանում է, որ իր հաղթանակը դե յուրե արձանագրվի անհետաձգելիորեն, քանի դեռ դա տեղի չի ունեցել։ Այս ճգնաժամը չի լուծվելու, որևէ ուրիշ կոնֆիգուրացիա հնարավոր չի։ Լավ, նաեւ այսպիսի խնդիր կա, թե վարչապետը դու գիտեք, քանի որ լիազորությունները շատ ուռճացվել էին հայտնի պատճառներով, հիմա ասում են, տեսեք, Նիկոլ Փաշինյանը, որ դառնա վարչապետ, նա ըստ էության էլի ունենում է այնպիսի լիազորություններ, որ նա Հայաստանում դառնալու է էլի միակ հարց լուծող մարդը։ Այսինքն մարդիկ ասում են, էլի նոր դիկտատոր մենք պետք է ունենանք։ Մենք տեսեք, մենք ասում ենք, որ մենք համակարգի դեմ ենք պայքարում եւ իհարկե նոր իշխանությունը կուժեղացնի փոխզսպումների եւ հակակշիռների մեխանիզմը եւ իհարկե այն ինչ մենք քննադատել ենք վարչապետի ձեռքում սուպեր լիազորությունների կենտրոնացումը, իհարկե մենք բարեփոխումների կենթարկենք այդ համակարգը եւ վարչապետի իշխանությունը չի լինի բացարձակ, այլ կլինի բալանսավոր։ Դուք դա խոստանում եք։ Իհարկե։ Հաստատ գիտեք, որ կա նաեւ վախ։ Ցանկացած իշխանապողություն, դա վհուկների ворթի հարց է, սեփականության վերաբաշխման հարց է, Ռուբեն Վարդանյանը ասեց, վատ օլիգարխները փոխվեն իրենց օլիգարխներով եւ այլն եւ այլն։ Ոնց է ստեղ ձեր տեսլականը։ Տեսեք, վախերի մասին։ Ես իմ ելույթում ասացի, որ սա բացառիկ դեպքերից է, երբ որ այն մարդը, ում դեմ 100,000-ավոր մարդիկ պայքարում են, եւ նա ստիպված է լինում հրաժարական տա, եւ այդ մարդը երկիրը չի լքում։ Ինչի է Սերժ Սարգսյանը մինչեւ այսօր Հայաստանում եւ հայտարարություններ անում իր կուսակցության գործունեությամբ զբաղվում, բավախի մտնոլորտը, բավահուկների ворսը, ով անում ցանկացել կամ նպատակ։ Սերժ Սարգսյանը այսբերգի գագաթն է։ Եթե Սերժ Սարգսյանը այսբերգի գագաթ, ես ձեզ ասում եմ, եկեք նայենք յետխորհրդային տարածքում տեղի ունեցած իրադարձությունները եւ մենք կտեսնենք, որ բոլոր այն տեղերում, երբ որ տեղի է ունեցել փողոցային ճանապարհով իշխանապողություն, այդ գործող ղեկավարներն նույն գիշերը լքել են երկրի տարածքը, որովհետեւ եղել է վենդետայի մթնոլորտ, որովհետեւ եղել է վրեժխնդրության մթնոլորտ, որովհետեւ եղել է բռնության մթնոլորտ։ Մեր հեղափոխությունը ոչ բռնի հեղափոխություն է, եւ մենք ամեն օր ասում ենք, որ մեր նպատակը ոչ թե վենդետան է, այլ օրինականությունն է։ Եվ եթե Սերժ Սարգսյանը ինքը ոչ մի վախ չունի իր անձի եւ իր ընտանիքի անվտանգության համար, այդ ինչի պետք է մյուս գործարանները վախ ունենան, կարող է որևէ մեկը բացատրել։ Ես հստակ ասում եմ, որ որևէ մեկը որևէ բանից վախենալու բան չունի, որովհետեւ Հայաստանում ներհայաստանյան, ներհանրային թշնամանքի էջը արդեն իսկ փակված պիտի համարե եւ Հայաստանի Հանրապետությունում իրապես պետք է հաստատվի ազգային միասնության մթնոլորտ, որ պետք է հիմնված լինի օրինականության վրա։ Այսինքն, եւ ես ուղիղ կոչ եմ անում բոլորին, որ եւ ես ուղիղ պարտավորվում եմ, որ
իրենց օլիգարխներին, մեր օլիգարխները չեն փոխարինելու։ Որովհետև եթե այդպես լինի, ես ոչ փոփոխությունը անիմաստ կլինի, որովհետև դրանով մենք անհարգալից վերաբերմունք կցուցաբերենք մեր իսկ անցած ճանապարհի նկատմամբ, մեր իսկ ժողովրդի նկատմամբ։ Փոփոխությունները լինելու են պոզիտիվ եւ միայն պոզիտիվ։ Եվ որը մեկը մտավախություն ունենալու անհրաժեշտություն չունի։ Եթե բիզնեսը մտավախություն ունի, ինչու է Grand Kenzie ընկերությունը, Grand Holding ընկերությունը, որը Հայաստանի խոշորագույն արտահանողներից մեկն է, եթե ոչ ամենախոշորը, հանքարդյունաբերությունից հետո, ինչու է նա ողջունում եւ միանում այս process-ին։ Ինչի նրանք չեն մտածում։ Հենց վախից։ Որ լինի ապագա իշխանության հետ։ Դու չգիտես ոնց է մեր մոտ, ով իշխանության եկա բիզնեսմենները։ Դե այդ դեպքում ինչու մյուսները վախից չեն միանում։ Այդ հետաքրքիր հարց է։ Դե այստեղ հակասություն կա։ Այդ դեպքում ուրեմն բոլորը արդեն վախից պետք է վաղուց միացած լինեին, բայց վախի մտնոլորտ չկա։ Եվ ոգների որսը դեմ է մեր գաղափարաբանությանը, մեր էությանը եւ այդպիսի բան Հայաստանի Հանրապետություն չի լինելու եւ ես կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր հավաքել են եւ դասավորել են իրենց ճամպրուկները, հետ հավաքել, ամեն ինչ դասավորել նորից պահել։ Այ երբ որ ասում եք ոնց է դեր տեսլականը, դուք պետքա գից քաշեք եւ ասեք վերջ, ինչ եղել է, գնում ենք առաջ, թե ասեք բայց հələ մի րոպե, այս թվին, այս ինչը, այս ինչի մազին անօրինական, այս ինչի բիզնեսը եւ այլն։ Գիտեք, դա սկզբունքային կոնցեպտուալ խնդիր է։ Ես կարծում եմ, որ մենք բոլոր խնդիրները պետքա քննարկենք, այդ թվում ձեր ասածը, բայց դա պետքա քննարկենք գլորսևանի շուրջ, հանդարտ պայմաններում անբերատար։ Ի վերջո մենք պետք է հասկանանք, թե ինչ է տեղի ունեցել վերջին 20-25 տարում Հայաստանում։ Ի վերջո պետք է հասկանանք, թե այն պնդումները, որ Հայաստանում թալան է տեղի ունեցել, ինչ կոնկրետ ապացույցներ ունեն եւ ովքեր են եղել կոնկրետ դրա հեղինակները, ինչպես է դա տեղի ունեցել եւ ինչպես պետք է մենք այդ իրավիճակը լուծենք։ Բայց այդ իրավիճակի լուծումը պետք է ոչ թե լինի ինչ որ մեկին պատժելը, ինչ որ մեկին սնանկացնելը, ինչ որ մեկին խաղից անելը, այլ ազգային համերաշխությունը, հանրային համերաշխությունը վերականգնելը եւ մենք բոլոր խնդիրներին պետք է մոտենանք այդպես։ Այսինքն իսկ ինչու չի կարելի այդ թեմայով խոսել։ Բաց դռների ֆորմատով, փակ դռների ֆորմատով։ Ես շատ եմ լսում հարցադրումներ, լավ։ Այն ինչ եղավ, մենք հասկանում ենք ինչ ունենք եւ այլն։ Ինչա լինելու։ Որն է Նիկոլ Փաշինյանի ծրագիրը, ինչպիսի Հայաստան է տեսնում, ինչ տնտեսական ծրագիր նա ունի, որովհետեւ տես մարդը այսպիսի բան է, իշխանությունից նա շատ դժգոհ էր, բայց այդտեղ կար որոշակի կանխատեսելիություն, այլնելու է, սրանից լավ չի լինելու, սրանից վատ չի լինելու։ Հա? Մարդը սիրում է, ինչքան որ նա ուզում է լավ ապրել, այնքան ուզում է կանխատեսելի ապրել։ Որն է Նիկոլ Փաշինյանի ծրագիրը, դուք ինչ ծրագիր ունեք։ Հասկացանք Մերժի Սերժին, հանրապետակ, այդ բոլորը գիտեն անգիր։ Տեսեք։ Կոնցեպտուալ ամենակարևոր հարցը ընտրությունների օրինականության վերականգնումն է, հաստատումն է, որովհետև մենք համոզված ենք եւ կարծում եմ բոլորս ենք համոզված, Հայաստանի դեգրադացիան սկսվել է այն պահից, երբ վերացվեց ընտրական ինստիտուտը, երբ ընտրությունները սկսեցին կեղծվել։ Մեր առաջին խնդիրը հատկապես ժամանակավոր կառավարման շրջանում ընտրությունների օրինականությունը եւ թափանցիկությունը եւ ազատությունը երաշխավորնելն է, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի հաջորդ օր ընտրությունների արդյունքները տեսնելով ինքը իրեն ասի, որ ես որոշում կայացրեցի։ Ես ասում եմ, որ ընտրությունների արդյունքում միշտ հաղթողը պետք է լինի նույն սուբյեկտը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Եվ մեր ժամանակավոր կառավարման շրջանում մինչև արտահերթ ընտրությունները եւ ներառյալ ընտրությունները եւ արդյունքների ամփոփումը մեզ համար բացարձակ առաջնահերթություն լինելու է ընտրությունների օրինականության ապահովում։ Վստահության վերականգնումը։ Այո, ոչ մեկը չպետք է կասկածի։ Լավ։ Ինչ եթե ձեզ հետաքրքիր է թե ինչպես, ես կարող եմ խնդրեմ 1-2 քայլ անել, ասել։ Առաջինը
Դուք գիտեք, որ ընտրություններում կա մատնահետքերի համակարգ, այսօր արդեն գործում է, բայց ամեն ընտրական տեղամաս ունի մատնահետքի իր առանձին համակարգ։ Այսինքն, երբ որ ես գնում եմ մատնահետքս տալիս եմ եւ քվեարկում եմ այս տեղամասում, ուրիշտեղ չի արձանագրվում։ Հա, եթե հաջորդ անգամ գամ այդ նույն տեղամասում քվեարկելու, համակարգի կարմիր լույսը կվառի, բայց եթե ես գնամ կողքի տեղամաս ինձ չի ճանաչի, որ Այսինքն միասնական համակարգ։ Մի ստեղծել միասնական համակարգ, այնպես որպես այդ համակարգը աշխատի այնպես, որ եթե ես քվեարկեմ առավոտյան Գորիսում եւ փորձեմ երեկոյան քվեարկել նոյեմբերյանում, համակարգը ցույց տա, որ ես արդեն Գորիսում քվեարկել եմ։ Երկրորդը ընտրողների ցուցակների հետ կապված։ Տեսեք, կա համակարգ, որը արձանագրում է, թե ով եկավ հանրապետություն եւ ով դուրս եկավ հանրապետությունից։ Պետք է գործի շատ པարզ համակարգ։ Եթե ես հանրապետությունից դուրս եկա այսօր, միանգամից ավտոմատ կերպով իմ անունը պետք է ընտրողների ակտիվ ցուցակից հանվի։ Այսինքն, մի պետք է բացառենք այնպիսի իրավիճակը, երբ որևէ մեկը հանրապետությունում չէ, բայց նրա անունով քվեաթերթիկ գոյություն։ Ես հիշում եմ իշխանությունները ասում էին տեխնիկապես դա հնարավոր չի։ Դա հնարավոր է, ես երաշխավորում եմ, որ դա տեխնիկապես հնարավոր է։ Հիմա մարդը դուրս եկավ հանրապետությունից, իր դուրս գալը պետք է ֆիքսվի եւ նա, այսինքն մենք պետք է ունենանք ընտրողների пассив ցուցակ եւ ակտիվ ցուցակ։ Пассив ցուցակում բոլորը պետք է լինեն, ով Հայաստանի քաղաքացի ունի։ Ակտիվ ցուցակում պետք է լինեն նրանք, ովքեր ստեղ են։ Եթե ես թեկուս ընտրությունների օրը վերադարձա Հայաստան, նույն պահին իմ անունը պետք է վերականգնվի եւ ես թեկուս տեղամասը փակվելուց մի րոպե առաջ պետք է հնարավորություն ունենամ քվեարկել։ Եվ երրորդը պետք է ստեղծվի առանձին մարմին, իրավապահ, որը զբաղվի միայն ու միայն ընտրակաշառքի հետ կապված հարցերով եւ ընտրական հանցագործությունների հետաքննությամբ։ Այսինքն այդ մարմնի գործը պետք է ուրիշ որևէ հանցագործություն ինքը չի քննում։ Միայն ընտրակաշառք եւ միայն ընտրական հանցագործություններ։ Այս 3 քայլով ներառյալ իհարկե նաեւ մի քանի այլ քայլեր կապված հեռուստատեսության եթերի ազատության հետ եւ այլը, ես համոզված եմ, որ մենք կլուծենք ընտրությունների ազատության եւ օրինականության հարցը։ Ով է Նիկոլ Փաշինյանի թիմը, ովքեր են։ Մենք տեսնում ենք ձեր անդամներին, բայց իշխանություն վերցնելու համար եւ կառավարելու համար նրանք շատ քիչ են։ Եվ արդյոք դուք որոշումները ընդունում եք միայնակ։ Ոչ, իհարկե։ Ինչպես եք պատկերացնում, որ այս ամբողջ process, այս հսկայածավալ process-ը միայնակ կազմակերպվեր եւ որոշումներ կայացվեր։ Այս իմ քայլը շարժման առաջին օրից եւ նախապատրաստական շրջանում բոլոր որոշումները կայացրել են թիմային սկզբունքով, առանց բացառության բոլոր որոշումները, եւ ես ուրախ եմ, որ ըստ էության չեմ կարող միանձնյա որոշումներ կայացնել։ Իմ թիմը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է, իմ թիմը նաեւ Մերժիր Սերժի նախաձեռնությունն է, որովհետեւ մենք շատ ակտիվ համագործակցում ենք եւ ես ձեզ ասեմ, մենք ունենք նաեւ բազմաթիվ կողմնակիցներ, նաեւ կառավարությունում, ովքեր աշխատում են կառավարությունում, բայց նրանք նաեւ կադրային ջար չի լինելու։ Բացառվում է, որևէ ջար չի լինելու, կադրային, չգիտեմ եւ այլն։ Այսօր ազգային անվտանգության ծառայությունում լուրեր են տարածում, թե հեսա Նիկոլը գալու է սաղիթ գործից հանի։ Մեկ պարզ հարց, բա ով այդ տեղերում աշխատելու։ Նիկոլի մարդիկ։ Ինչի, ասենք, Նիկոլի այդքան մարդ ունի, որոնք կան ազգային անվտանգության ծառայությունում օպերատիվ աշխատանք անեն, հատուկ ջոկատային լինեն եւ այլն, ես այդպիսի պլաններ եւ այդպիսի մարդիկ չունեմ։ Եվ ես երաշխավորում եմ, որ ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության բոլոր պրոֆեսիոնալները պաշտպանելու են, պահպանելու են իրենց աշխատանքը։ Էլ չեմ ասում, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ քաղաքացիական եւ պետական ծառայողների հսկայական շերտը պաշտպանված է օրենքով։ Եվ մենք դուք մեր կողմից որևէ ջարդի, վենդետայի եւ այլնի դրսեւորում տեսել եք, ընդհակառակը այս քարոզչության ընթացքում, այս ողջ process-ի ընթացքում մենք նույնիսկ ասենք, տեսեք, մեր թիրախը Սերժ Սարգսյանն է եղել, չէ՞։ Բայց մենք մի վիրավորական խոսք նույնիսկ իր հասցեին չենք ասում։ Որևէ մեկին մի հասցեին մի վիրավորական խոսք չենք ասում մենք։ Դուք տեսել եք մեր ագրեսիվության որևէ դրսևորում։
Այսինքն սա ձև չի, սա բովանդակություն է։ Եվ չի կարող այդ բովան, ինչ ենք մենք ասում, որ մենք դեմ ենք բռնությանը։ Որովհետև մենք հասկանում ենք, որ դա ոչ միայն այսօրվա մասին է, այլ վաղվա մասին է։ Բայց ես տեսնում եմ սոցիալական ցանցերում, որ ձեր կողմնակիցները ցուցակներ են կազմում, Ինչի։ անուններ են պահանջում, ովքեր պետքա բերդից դուրս գան, ովքեր պետքա դատվեն, ովքեր այդպես մթնոլորտ կա։ Գիտեք, ես չեմ հետևում սոցիալական ցանցերի։ Բայց մթնոլորտ կա։ Ինչի մտնոլորտ կա։ Որ այս պաշտոնյաները, այս մարդիկ պետք է արդեն լնեն, որ այս մարդիկ պետք է արդեն բանտերից դուրս գան, որ այս մարդիկ պետք է նստեն։ Իհարկե կան մարդիկ, ովքեր պետք է բանտերից դուրս գան։ Եվ կարծում եմ, էլի այստեղ մենք պետք է շատ հստակ ձևակերպենք նպատակը։ Նպատակը հանրային համերաշխության հաստատումն է։ Մենք պետք է համերաշխ հասարակություն ունենանք։ Մենք չպետք է ունենանք մի հասարակություն, որտեղ մի խումբը փորձում է հաշվեհարդար տեսնել մեկ ուրիշ խմբի։ Բայց դուք հանրահավաքում ասում եք, որ հանրապետականը չպետք է տեղ ունենա մեր քաղաքական կյանքում։ Մենք ասում ենք, որ հանրապետականը պետք է ճանաչի ժողովրդի իշխանությունը եւ ակնհայտ է, որ Հայաստանի հանրապետական կուսակցությունը եւ նրա իշխանությունը այլևս չունի Հայաստանում որևէ սոցիալական, քաղաքական հենարան։ Եվ եթե մենք այս քաղաքական իրողությունը հաշվի չառնենք, դա կբերի երկիրը վատ վիճակի եւ այս ճգնաժամը կշարունակվի։ Մարդիկ ասում են ժամանակակից աշխարհում, երբ որ Արևմուտք Ռուսաստան sense հարաբերություններ են, մենք Արցախ եւ այլն, ձեր շարժման կողմից, ձեր կողմից չկա որևէ արտաքին կողմնորոշման, ոչ միայն կողմնորոշման, այլև ընդհանրապես պատկերացման մեսիջ։ Ինչպիսին է լինելու արտաքին քաղաքականություն։ Տեսեք, նախ էլի եմ ասում, ես շատ մեծ հպարտությամբ եմ նշում, որ այս շարժումը, մեր շարժումը Հայաստանի Հանրապետությունում երբևէ տեղի ունեցած եւ ընդհանրապես յետխորհրդային տարածքում տեղի ունեցած միակ շարժումն է, որը չի կապվում որևէ արտաքին ուժի հետ։ Եվ սա իրապես շատ մեծ հպարտություն է։ Խոսքը ձեր ապագա վարվող քաղաքականության մասին է։ Եվ սա ուզում եմ ընդգծել, որ սա մաքուր հայաստանյան եւ հայկական քաղաքական շարժում է։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքականությանը, մենք իհարկե ունենք որոշակի պատկերացումներ արտաքին քաղաքականության վերաբերյալ, բայց ես նախկինում էլ ասել եմ, որ վտանգավոր եմ համարում արտաքին քաղաքական ոլորտում կտրուկ շրջադարձերը պետության համար, որովհետև փորձը ցույց է տվել, որ այն երկրները, որոնք կտրուկ շրջադարձեր են անում արտաքին քաղաքականության ոլորտում, անպայման հանդիպում են որոշակի կատակլիզմների։ Մենք պետք է որոշակի խմբագրումներ անենք մեր արտաքին քաղաքական ոլորտում, քաղաքականության ոլորտում, բայց դրա նպատակը պետք է լինի ոչ թե որևէ մեկի հետ հարաբերությունները վատացնելը, այլ հարաբերությունները լավացնելը բոլորի հետ եւ ընդ որում այդ հարաբերությունները չպետք է լավանան ուրիշ որևէ այլ հարաբերությունների հաշվին։ Այսինքն ես օրինակ շատ կարևորում եմ Հայաստան-Իրան, Հայաստան-Ռուսաստան, Հայաստան-Վրաստան, Հայաստան-Եվրամիություն, Հայաստան-ԱՄՆ հարաբերությունները եւ մենք համոզված ենք, որ բոլոր ուղղություններով կա զարգացման մեծ պոտենցիալ, որը չի օգտագործվում, բայց մյուս կողմից նաեւ համոզված եմ, որ այդ մի ուղղության զարգացումը չպետք է լինի մեկ ուրիշի հաշվին։ Օրինակ Հայաստան-Իրան եւ Հայաստան-ԱՄՆ հարաբերությունները ցավոք հենց այդպես է պատահում է, որ մեկը մյուսի հաշվին է շատ հաճախ զարգանում կամ զարգացումներ տեղի ունենում։ Մենք այդպիսի զարգացումները պետք է բացառենք։ Բայց մարդիկ հիշում են, որ դուք մի ֆրակցիայից եք, որ ազգային ժողովում դրվել էր ԵՏՄ-ից դուրս գալու հարցը։ Այո։ Դա մնում է ձեր օրակարգում։ Տեսեք, երբ որ մենք ԵՏՄ-ի հետ կապված մեր հայտարարությունը, երբ որ դու ընդդիմություն ես, դա միջոց է խնդիրները բարձրաձայնելու, որովհետև երբ որ դու ընդդիմություն ես, դու հնարավորություն չունես մյուս կողմերի հետ, իշխանությունների հետ խնդիրները քննարկել եւ լուծել։ Եվ այդ լուծմանը նպաստելու միջոցը խնդիրների մասին բարձրաձայնումն է։ Այսինքն մենք ԵԱՏՄ-ի մասին բազմաթիվ խնդիրներ կան, որոնք բարձրաձայնում էինք։ Հիմա կարող է արդյոք տարբերվել։
որպես իշխանություն մեր դիրքորոշումը, որպես ընդդիմություն մեր դիրքորոշումից, այո, մի պարզ պատճառով, որ երբ որ դու իշխանություն ես, դու հնարավորություն ունես գործընկերների հետ նստել եւ համբերատար քննարկել այդ հարցերը եւ հասնել լուծումների։ Հնարավոր է դուք իշխանություն գալ դեպքում մնացած ոլորտներում էլ այդպես ասեք։ Որ ոլորտներ։ Որ հնարավոր է որ տարբերվի իշխանության եկած Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը, ընդդիմություն նայած որ ոլորտում։ Նիկոլ Փաշինյանի Նայած որ ոլորտում։ Ես այսօր նաև կարդացի, որ մարդիկ ասացին, որ Կարեն Կարապետյանը Հայաստանում բնակվելու եւ վարչապետ դառնալու հետ օրենսդրական խնդիրներ ունի։ Մարդիկ ասում են, որ նաև Նիկոլ Փաշինյանը ունի, որովհետեւ եթե ինչքան հասկանում եմ, համալսարանից դու դուրս ես եկել եւ կիսատ ես թողել, իսկ վարչապետը պետք է ունենա բարձրագույն կրթություն։ Օրենքի այդ խնդիրներ կա ստեղ, թե չէ։ Ինչքան ինձ հայտնի է, այդպիսի ցենց վարչապետի համար չկա, այդպիսի ցենց նախարարների համար կա։ Կա նախարարների համար։ Այո։ Շարունակվելու է վաղվանից միտինգները մինչև հաղթական։ Մինչև ազգային ժողովի նիստը։ Մինչև հաղթական ավարտ, մինչև ի վերջո ժողովրդի դե ֆակտո տարած հաղթանակը կարձանագրվի նաև դե յուրե։ Ընտրություններին դուք կմասնակցեք նոր ուժով, թե երկդաշինքով էլի։ Ես վաղաժամ եմ համարում այդ քննարկումը, տեսնենք, ասում եմ օրվա հոգսը բավ է օրվա համար, մեր օրվա հոգսը ժամանակավոր կառավարության խնդիրը լուծելն է, որ այդ խնդիրը լուծենք կանդրադառնանք ներկայացուցիչ։ Ինչ է դու գիտես որ գեներալ Մանվելը հայտարարեց որ էլ հանրապետական չի, գործ չունի, Գոր Վարդանյանը, որը քո դեմ էր ողջունում էր, այդ մտորտին ծանոթ ես ոնց է փոխում մարդկանց երևի 360 աստիճան։ Իմ տեսքն էլ հուշում է, ձայնս էլ հուշում է, որի համար միջազգային ներողություն եմ խնդրում հեռուստադիտողից կներեք ուղղակի չեմ հասկանում։ Այսինքն ես այդ մարդկանց ասեմ մի ջանացեք Նիկոլը չի տենում։ Չէ, ոչ թե այդպես ասեք, ես իրապես չեմ հասցնում հետևել լրատվությանը, որովհետև գործնական առավոտից երեկո երթերի ցույցերի մեջ եմ։ Իհարկե կարևոր տեղեկատվության մասին ինձ տեղեկանքներ են պատրաստում եւ ես ծանոթանում եմ, բայց կարծես թե այդ տեղեկատվությունը մեր մամուլի տեսություն կազմողների համար այդքան էլ կարևոր չի համարվում։ Իսկ քո գլխարկների փոփոխությունը ինչ է նշանակում։ Սկզբից Adidas էր, հետո Դուխով, հիմա Հայաստանի Հանրապետության գերբը։ Տեսեք, գլխարկների հետ կապված։ Դա ինչ-որ մեսիջ է, թե։ Չէ, գլխարկների հետ կապված կա այսպեսի պատմություն։ Դե սկզբից բարձր գլխարկ էր ինձ պետք, ես անընդհատ իրեր եմ կորցնում տարբեր հրմշտոցների մեջ եւ այլն։ Այսպես ասած միջադեպերի մեջ, զախվատների մեջ, ձերբակալությունների մեջ ինձ խուզարկում են, արգրավում են եւ այլն եւ գլխարկը բնականաբար պետք է արևից պաշտպանվելու համար եւ ուղղակի մարդիկ իրենք գալիս են եւ առաջարկում են փոփոխություն, այսինքն այդ գլխիդ գլխարկը տուր ես գլխարկը վերցրու եւ հենց առաջին օրից էլ այդպես է տեղի ունեցել, մարդիկ բերել են առաջարկել են ինչ-որ գլխարկ փոխարենը վերցրել են այդ պահին իմ գլխի եղած գլխարկը, ես նայել եմ դուր այկել, վերցրել եմ այդ։ Շնորհակալություն Նիկոլ։ Ես եմ շնորհակալ։ Ցերեստատոներ մենք զրուցում ենք Նիկոլ Փաշինյանի հետ, կհետևենք իրադարձություններին, շնորհակալություն։